Profesia arhitektori. Gagacnupt sferos akhalgazrda tsarmomadgenlebs Batumidan, romlebits araerti saintereso shenobis avtorebi arian. Bekas Georgisa da datos profesiuli gamotsovebebi, rogoria mati khedvebi regionshi mimdinare mshenoblobebze. Nakhot siujeti. Teli aktivoba rat bavshobashi mkonda, khatvastan ukavshideboda, mere didobashi rotsa dadga saketxi sad ra sheileba ro gameketebina tskhovrebashi momaulistvis. Հատույդան ինսպիրիր է ուղեք ադավուծ ուղետրով արկիտեկտորի արկիտեկտորած չամեպար է բինա, ամաս իմանա չէ ուծ խելիրով մահով չէ մի ուշենեբել ինչիների դա բավշոբիդան ամ սուրիս կոտեպիտ վիզտեպոտիրոր Պրոպեսիիս ադմի սիխարուլի դա սուրվիլի շեքմնա գամրջավուլի դա գանսակոտրաբուլի արկիտեկտորուլի նամուշևարի, սակոտարխելց էրասուկ էր համդենի մեծ էլի ամ կալակի սիեր սախես ադխոպս։ Ամբապսրոմ գամոցովը բիսակ մոտ բևրիա, թավարիկ իմատ կարմայինց իս արիսրոմ թանամեդրովիս ստանդարտաբի ձվելիս ուգուլվեբել գոպիս կարեշե դաներկոն։ Վերնակուլարուլի արկիտեկտուրա պիամագաս, ոտեսաց արկիտեկտորի դա թույթոն ես արկիտեկտուրա, ինսպիրացի սխարոս, անուշ թագոնեպիս խարոս էձեպս ձվելշի։ Դա պիրիքի թունդայի, բաս սեմիտորը արկիտեկտուրը, ռոգոր ծեխան ավուլիշտերով, արկիտեկտուրը խողդղ է ույթարդեղ բաղ խողդղ ուրատ գանիստիս, իմ դիդ պրոգրեսիում իր պրոգրեսիս, պրոգրեսիաս, իմ դիդ միղծեղ ես գանիստի� Ու ամ իմ դեպարետ էտորիածը շեգույլի էր աղացեմի նախոտ, սատաս պիտապիր չանցրով այր թանատ պխեզ թարատ համոց ովեմի ծարի, թանամադրով արկիտեկտուրաշի պիտապիր ասախավս մոգլետ ամաս։ Արկիտեկտուր այս ուբրալոտ աղացա շենոբեմիս Հաղացը գարուկ է ուլիկ անոզոմերև չենովեմիս ագեպա առարի, ես ուպրոմետի է, կորբուզի էլ է, կորբուզի է իձախտատ ավիս դրոզերով արկտետուրը այս արի ազրոնեմիս տավիս է բուրեպա, անու շեսազլեբելի է կոնդի վիխոտ դիպլոմիանի արկտետ իմ թանամեդրով է գամոցովելիս ադեկատրուվ պասուխի, դա իմ թանամեդրով մոտխոնոլելիս դանախվա դա գագեպար աստ գես արի։ Շեի գրծունը թավի կալակիս նացիլատ գանավիտարոդը ուկ էտեսովիսկ ենշացվոլով ովել Արկիտեկտուրա չեմցուս արիս թավիսուպլեպա, դա ռոցամ է ակետև արկիտեկտուրաս, ինդրոս ու արսրուլի է թավիսուպալի, դա պիքրով առամարդով թավիս էստետի ուրմ խարեզ է, առապրակտիկ ու խարեզ է, առամետ ադամիանևի ռոգոր մի իղե� Հավիսուպլ է բատայիսկ իսէ դատանիլի ուսազուրով պանտազիիս գանխործիելի շեսածլելու բասակութար պրոպեսիաշի ստորետ էսխի բլոս, ամիտով պրոպեսիաստան էրթատ արկիտեկտուրա միսի գանուկոպելի նացիլի է։ Արկիտեկտուրա Դա այս ինսուլասրոցը չամուրջեղա արկիտեկտորի ես ուկ է ծուծ նիշնավուս կալակիստույս դա կոնգրետ ուլի ադամիանիստույս դա կոնգրետ ուլ ադամիանամդ է միդիս ես պրոբլեմը։ Ավելի ադամիանս խոպաց Ուղոբա գամուծովեպսը դա պրոբլեմեպսը ռոմսաց բատում շիխետավուս։ Պրոյեկտեպա դիդի կորպուսևի, դիդի շենովեպի, վիզուալ ուրակ առանայերի առապրիս մոնցեմի շենովա կալակիստույս, առապրիս մոնցեմի շենովա դիտոն կոնգրետ Դա չեմ շվիլի շվիլմաց իմ շենովասում դա ուպորոս դա ես իկնեպա այսաց խելազիտ սուդի կալակսի արկտեկտուրաշի բատումչի ռաց արմոնցոնց դա ռաց գամոց ուղատուլի դա ռացունդա գամովասորով։ Դավիտ Մսխալաձը գունչի խոլազի ախալգազրդա արկիտեկտորի է, գոլեգեպիս Մսկավուս ադմիս տույսած պրոպեսիաշիմ թավարիմ շենեբլովիս մաշտաբեպի դա ամպոզ է, ադամիանը բիստույս ուպրո կոնպորտուլի պրոյեկտեպի շեքմնա։ Արկիտեկտորովա բավշովիդան եմ ինդգոտար, ադգան բավշովիդան խատավ, ասես խադասխա շենով եպս, բերու գամոպեն եպ շիվիղեպտի մոնացիլ է ուբաս, շեմ դեկ դոտական մավլով բաշի, ուկ է զուստադրովիցոդի, ռացունդա գամեք է թե բինա, վիցոդիրով մուշավ Շտագոնեմիս ծարով մոդիս արկիտեկտուրիդան, անու
შენ შეგიძლია გააკეთო ისეთი სივრცე შექმნა, სადაც ადამიანები ცხოვრობენ და ადამიანები განვითარდებიან. ქალაქს როცა აპროექტებ, ქალაქში კონკრეტულ შენობას როცა აპროექტებ, იმ შენობაშივე იმ ოთახსაც აპროექტებ, ან ყველაფერს ეხება არქიტექტურა და შენ ხარ ადამიანებს ხო ამ ქალაქის ნაწილი. დღევანდელ დღეს არქიტექტურა ჩემი აზრით არის წამყვანი მიმართულება, იმიტომ რომ არქიტექტურა ქმნის ადამიან გარემოს, რომ გარემოში ადამიანები იბადებიან, იზრდებიან, ყალიბდებიან, ირჩევენ პროფესიებს, უყვარდებათ, ქმნიან ოჯახებს. ანუ ეს გარემო თავი პირდაპირ პროპორციულად და უკუპროპორციულად ახდენს ადამიანის ფსიქიკაზე და ფსიქოლოგიაზე გავლენას, მის ჩამოყალიბებაზე ძალიან დიდ როლს თამაშობს.